Այսօր Արցախը, հա, անկախության հռչակագիրը համարում են ական Հայաստանի համար։ Համարում է սադրանք։ Ճիշտ է։ Ինստիտուտի տնօրենին հեռացրին, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ որևէ հղում նոր Սահմանադրության մեջ չի լինելու, որտեվ դա կոնֆլիկտի հռչակագիր է։ Հիմա տեսեք, եթե այսօր ինքը սադրանք է համարում հռչակագիրը, Ցեղասպանության ինստիտուտ թանգարանի տնօրենի կողմից բարձրաստիճան օտարերկրյա հյուրին Արցախի մասին գրականության, ընդ որում գիտական գրականության, հա, շեշտենք, նվիրել է արարողակարգային նվերը որպես, կասկած չունենաք, որ վերընտրության պարագայում Նիկոլ Փաշինյանը սպառնալիք կամ սադրանք է համարելու Ցեղասպանության ինստիտուտը, Ցեղասպանության հուշարձանը։ Այդպես գալու է մինչև Հայաստանի Հանրապետություն։ Հասկանում եք, ինքը պոզով պոչով Արևմտյան Ադրբեջանը չի լինում։ Արևմտյան Ադրբեջանը արդեն Հայաստանում է։ Եվ նույնիսկ կոլաբորանտ կառավարություն է ձևավորել Նիկոլ Փաշինյանի դեմքով։